Ընկերներ, բարև ձեզ։ Տեղադրում ենք երկու իմպլանտ, ընթացքով կկիսվենք, կփորձեմ բացատրել ինչքան որ հնարավոր է և ինչքան որ ձեզ հետաքրքիր է։ Տեղադրելու ենք երկու իմպլանտ ստորին ծամիչ ատամների բացակա հատվածում։ Սրանք մեր ուղեցույցներն են։ Տեղադրենք մեր գործիքները, արդեն փաթեթներից բացված, երկու վիրաբուժական շաբլոն, նախապատրաստական պրոցես, ինչ մեկնարկում ենք։ Ավարտեցինք անզգայացման փուլը, հիմա արդեն սկսում ենք պլոմբի շերտազատումը և իմպլանտների տեղադրումը, շաբլոնները ստուգեցինք, բավականին ճշգրիտ նստում էին վիրաբուժական դաշտի վրա։ Ունենք նաև լնդի ապաչ, հիմնական բոլոր դեպքերում դա կա, երբ որ բացակայում է ատամը, լինդը ապաճում է, այդ հատվածում ևս պետք է անենք լնդի պլաստիկա, լնդի հաստացում, որպեսզի հետագայում խնդիրներ չլինեն։ Իմպլանտները արդեն տեղադրված են, տևեց ինչքան, 10 րոպե, երկու իմպլանտի տեղադրումը միասին, շաբլոնները արագացնում են պրոցեսը իհարկե, և մենք ռենտգեն կոնտրոլով ենք անում այդ ամեն ինչը։ Հիմա արդեն կարելու պրոցեսն է, կավելացնենք լնդային հատուկ հյուսվածք, կդնենք ձևավորիչները և կավարտենք վիրահատությունը։